Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը հրաժարական է տվել։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Ազգային անվտանգության ծառայությունը, որն է ներկայացնում ենք ստորև։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության պատվարժան զինծառայողներ, հայտնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից հրաժարականի դիմում ներկայացնելու որոշում եմ կայացրել։ Նման որոշում ստեղծված իրավիճակում և գալիքի համատեքստում համարում եմ Հայաստանի Հանրապետությանը և իմ ժողովրդին ծառայելու ամենանախընտրելի և ամենահիմնավորված տարբերակը։ Այս որոշումը ես կայացնում եմ նույնքան վստահ, որքան այն մեկը, երբ մեր երկրի համար բախտ որոշ փոլում համաձայնվեցի ստանձնել Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը։ 1.5 տարվա իմ գործունեությունը միշտ բոլորի աչքի առջև է եղել և ամեն քայլ արել եմ մեկ սկզբունքով. հայրենիքն ու սպայի պատիվը վեր են ամեն ինչից։ Պետականաշինությունն իր տրամաբանությունն ունի, որոշումների տարայնությունը, գործողությունների հախորնությունը, առաջնայինը երկրորդական իսկ, իսկ անցողիկը մնայունից չտարբերելու գործելավոճն այն ճանապարհը չէ, որ տանում է դեպի նպատակների իրականացում։ Այն ընդհանուր ոչինչ չունի սպայի արժանապատվության հետ, սպայի ուսադիրն ու զարգացումների նման, ընթացքն անհամատեղելի է։ Իմ հրաժարականը թող լինի կանգ առեի սթափեցնող քայլը, մնացած բոլոր տարբերակներում կհաղթանակի հայրենիքի հանդեպ պարտքը։ Խաղաղություն ու անվտանգություն մեր երկրին, պատիվ ունեմ։ Այսօր մամուլի ասուլիսի ընթացքում այս մասին հայտարարել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա նշեց, որ ազգային անվտանգության ծառայության տնօրեն աշխատանքից ազատելու միջնորդագիրը ստորագրել և համապատասխան հրամանագիրը 1-2 օրվա ընթացքում կստորագրվի։ Դա տեղի ունեցել մի քանի քննարկումների արդյունքում և փոխադարձ համաձայնության պարոն Վանեցյանի հետագա գործունեության մի քանի սցենարներ են քննարկվել, և այս սցենարները կքննարկվեն հետ ընթացս։ Այս պահին պարոն Վանեցյանը կկենտրոնանա Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ազգային հավաքականի Եվրոպայի առաջնության եզրափակիչ հատված դուրս բերելու շատ կարևոր և ազգային և պետական խնդրի լուծման վրա, ասել է նա։